Վահե Հովսեփյանի պնդմամբ իր բոլոր խնդիրների պատճառը հայրն է, Վարդան Հովսեփյանը, ում հետ հարաբերությունները լարվեցին այն աստիճան, որ վերջինս 2019 թվականին հեռացավ տանից։ Վահեի խոսքերով ընտանեկան խնդիրների պատճառ հանդիսացան, որ մորմոտ առաջանան առողջական խնդիրներ ու ժամանակի ընթացքում հոր վերաբերմունքից ավելի սրվեն։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Վահեն կխոսի ընտանիքի փլուզման, մոր առողջական խնդիրների և այդ խնդիրների պատճառը հետևանքային կապերի մասին։ Թույլ կապեր, կիսաբաց լուսամուտներից ներս։ 2019 թվականին մայրիկս ծանր վիճակով ինքը հիվանդանոցում էր աշխատում Արտմեդում։ Ես այդ ժամանակահատվածում պատրաստվում էի իմ մագիստրատուրայի քննություններին և միևնույն ժամանակ աշխատում էի կաֆեում որպես մատուցող։ Այդ ժամանակահատվածում ինձ զանգահարեցին և տեղեկացրեցին, որ մորս վիճակը ծանր է։ Դուք մայրիկի հետ չէիք ապրում, դրամաձանգ, երեքով էինք, մայրիկիս տեղափոխել էին ծանր վիճակում, ինքը հիվանդանոցում էր աշխատում, ու իրան միևնույն ժամանակ տեղափոխել էին հիվանդանոցի նույն ռեանիմացիայի բաժանմունք, վիճակը շատ ծանր էր եղել, սրտի… Ինչի հետ կապված, Վահե ջան, ինչ առողջական խնդիր ուներ։ Ինքը ուներ սրտի խնդիրներ, շուշուտ սրտի պրիստուպներ էր ունենում և տանը և հիվանդանոցում։ Հիմա իմ մայրը 2 օր առաջ տեղափոխվել է հիվանդանոց ծանր վիճակում, ոչ մի հետազոտություն, ոչ մի նորմալ վերաբերմունք այնտեղ չի ցուցաբերվել, ոչ մի հարազատ չի գալիս, չի գնում։ Դուք մի տեսանյութ եք նկարահանել մեզ ուղարկել, խոսքը վերաբերում է ձեր մայրիկի առողջական վիճակին, նրա որպիսությանը։ Եկեք տեսնենք, ինչ վիճակում է մայրիկը գտնվում, ինչպիսի կնոջ հանդեպ է նրա ամուսինը վերաբերմունք ունեցել, ինչ է որ նկարագրում էր։ Ձեր տեսանյութը եկեք նայենք։ Մա, հլը խոսա, հետը ստենան, ո՞նց ես։ Լավ ես։ Կարա՞ս ոտիկը չարժես։ Մի հատ ոտը չարժի։ Հա, ո՞նց ես։ Տաքանում ես։ Կարա՞ս ոտը չարժես։ Կարա՞ս շարժես ոտդ մի հատ։ Չես կարա շարժես։ Դուք ես տեսանյութով ինչ էիք ուզում ցույց տալ, որ մայրիկը նույնիսկ հուզվեցիք այդ ընթացքում, հա՞։ Ես վիճակում հայտնվել իմ մայրս իրանց պատճառով բոլորի։ Մենք խոսել ենք ձեր հայրիկի հետ ևս, Վահե, և Վարդան Հովսեփյանը այսպես է բացատրել իրավիճակը մեր լրագրողին։ Ցնորոշ է ոչնչով, իրանք էլ փոքաշեն իրանք զանա, դառնա քաշեն։ Իրանք ողորը որ իմ կողքին եկան, հասկացեց իրենց, ինքը ցարա դրից հանել է, ես նյարդում եմ ուշտե, իսկ իրանք ավում է հետը։ Ռիճերով դու դրից հանել է, չէ՞ ու միած իտազով, դու դիսատրեցի ու գադիտան ինձի դրինք, ասես կողքի ցարկեց շաս դուրը, խաղեցի դիսատրում է սասնել իրանքից գլուխանը, շատ զզվելու միացի, բողոքում չատեղերի, տան իրա բողոքումա, ում հասի բողոքումա, ասում զզվելու միանի, չեն զզվի անում լսե ոչ միտե, բողոքումա մենք, եմ ես գող եմ, ես կուլի գանեմ, ես եմ ինչ եմ, ես միրի սանդրիկացում է, ոսավոր Միակ բանը, որ երկու բան, որ ֆիքսեցի ավելի ճիշտ, այն, որ դուք բառացի օրեն ցիտում եմ ուղղակի մեջ բերում եմ Վարդանից, ձեր հայրիկից, որ դուք զզվում եք իրարից, առնվազն նա ձեզանից զզվում է, և երկրորդը, որ տունն այլևս վաճառված է։ Իրան տանից մենք չենք անել, դա սուտ է։ Թվականը ես չեմ, հա, 2019 թվականի օգոստոս ամիսն էր, որ ինքը տուն վերադարձել էր աշխատանքից, գինովցած վիճակում էր, ես ասեցի, որ իմ մոր վիճակը ես է, դու հոսանքները անջատած ես, քո համար ապրում ես, մեր մասին չես մտածում, ես կինը հիվանդ է արդեն, իրան սնվել է պետք, դեղանյութեր է պետք, ինձի լույս է պետք, որ ես քննության պետք է պարապեմ,
ես հեռախոսը սառնում էի, գնում էի մեր հարակից խանութներում էի խնդրում, որ հեռախոսը դնեին զարյատկի, լույսը պահում էի, գրքով պարապում էի, որ արդեն մայիս ամսին ես պետքա քննությունների մասնակցեի։ Իսկ ամբողջ դատարանին հայտնել եք դուք։ Դա ինքը շատ գործը, որ հարուցվել է։ Դուք դատական նիստերին մասնակցել եք։ Այո, մասնակցել եմ, ես ներկա։ Ինչ որ կատարվել է, որովհետև դա իրավաբանական լեզվով ասած բռնության դեպքեր են։ Մենք մի քանի անգամ անտեսման եղանակով, տնտեսական եղանակով, դուք այդ ամեն ինչը դատարանին ներկայացրել եք փաստերով։ Մենք դատարանին էլ ենք ներկայացրել այդ ժամանակ, որ ինքը ես իր հետ խոսեցի, ինքը փոքրինչ գինով ցած էր։ Ինքը դանակը ասաց, ես հիմա կվերցնեմ ու կմցնեմ փորդ։ Ինքը հասավ դիվանում, որ դանակը վերցնի եւ շուտ վազել եմ տանից դուրս ու զանգել եմ ոստիկանություն։ Ոստիկանությունը եկավ, տեղափոխեցին մեզի բաժին, ու ոստիկանությունը որոշեց, որ ինքը մեզ հետ չի կարող ապրել, որովհետև ինքը SSS արարքներն է թույլ տվել։ Այսինքն բռնության կանխարգելիչ գործողություն է կատարել ոստիկանությունը։ Գուցե մեզ օգնի իրավիճակը հասկանալու մեր հաջորդ հեռախոսազանգը, որը մենք ունեցել ենք Լուսինե Ավետիքյանի հետ, ով նոր վարչական շրջանում գտնվող այդ բնակարանի հարևանությամբ է ապրել, նույն շենքի բնակիչ է։ Եկեք լսենք, թե ինչ է նա հիշում այս ընտանիքի մասին։ Շատ լուրջ խնդիրներ կան իհարկե, դե մայրը հաշմանդամ առաջ կարգին, լուրջ խնդիրներ ունի շատ, դե ինքն էլ հազիվ հասցնում է։ Մենք 35 տարվա հարևաններ ենք եղել։ Հայրը վերջին տարիներին է խնդիր առաջացրել, մենք էլ չգիտենք ինչի։ Հայրը բան արեց, որտեղ ուրիշ կերպ հնարավոր չէր։ Ստիպված տնից ուղղակի վռնդեց վահեն։ Մոր առողջական վիճակը կտրուկ սկսեց վատանալ, ճիշտ արդեն վատ էր։ Որ արարքների արդյունքում վատ էր արդեն։ Չգիտակցեմ ոչ մի բան այդ տինը։ Հիշողության բացարձակ կորուստ, անկապ տամեջ պտտվում է, ընկնում է շատ ժամանակ, սրտի նոպաներ է ունենում, ամեն ինչ սկսվեց խոր, ինչ-որ չգիտեմ ինչերից հետո, բայց աշխատում է, մորը ինքն է պահում ամենայն։ Հարևանի խոսքով ենք հասկանում, որ ընտանիքը նորմալ է ապրել, խնդիրներ չեն եղել, միայն վերջին տարիներին է եղել։ Վաճան, ամեն դեպքում մի քիչ առեղծվածային է հայրիկի վարքը։ Վերջին տարիներին ուղղակի ագրեսիայի դրսևորումներն է, կարծես թե այսպես ավելի արտացոլված եղել, իսկ սկզբանե եղել են խնդիրներ, կապ որևից է հուզական ձևավորված չէ։ Շատ ներողություն, ինքը իսկ սկզբանե արդեն իր մեջ մցրել էր, որ ես այդ մարդն եմ։ Այսինքն գնում եմ տուն, նման դեպքերում կոնֆլիկտը երբոր լինում է, Տիկին Խաչատրյան, կարծում եմ տղան չի իրականացրել հոր երազանքները։ Չէ, չունի։ Կոնֆլիկտային իրավիճակներում ես ինչքան հասկանում եմ, Վահեն ավելի շատ մորը պաշտպանողի դերում է եղել եւ որպես տղա հոր կերպարը ի սկզբանե չի ընդունվել իր կողմից եւ այդ թաքնված ագրեսիան, թաքնված զզվանքի, ատելության զգացումը իր հետ մեծացրել է եւ վերջին տարիներին այսպես է սովորաբար կոնֆլիկտը մեծանում, հա, երբ որ արդեն դառնում է ինքնուրույն աշխատանքի հնարավորություն է ունենում եւ այլն, հորը երևի թե ինչ-որ դրսևորումներ, նման դեպքերում ասում են մորդ բալեն ես, հա, մորդ տիպն ես, մի քիչ ավելի կանանցի որակներ են բնութագրում, երևի թե ինչ-որ բաներ էլ սկսել է կասկածել, սկսել է մեղադրել։ Ճիշտ ժամանակն է լսելու Վահեի հոր հետ ունեցած մեր զրույցից եւս մեկ հատված, որտեղ թերևս ձեզ համար վստահ նոր բացահայտում ու արմատներ կլինեն խնդիրների համար։ Վարդան Հովսեփյանն է եթերում։ Ես ինչ մի ավել, հետո 5 տարի ես դա իրացել չեմ ազում, ես ինչ իրեմ ինչ ակատարվում եմ դիս, այս հոգեկան հիվատ եմ, ինչ չան, ինչ տղայա, հիվատ տղայա, երկուշն ես հոգեկան հիվան, երեն մեկ է հիվանդած թոշակարվի թա ինչ ոս տղաշորով ա, ինչերը տենց ա, երկուշն ոչ
հեռախոսների, չենք ուզում նայենք այդ հեռախոսներով ինչ այլանդակություններ անում։ Դրա հետ ավելի չի լինի, ինչ ուզում է անում։ Իսկ այդ երեկա, իմ ռեկալաս երեխա է ճաշարիտը, իմ երեխա չի, ռեկալաս երեխա է։ Բայց է պահել է, մեծ ասել, դարձել է երեխի պայքան, ու ռոքից ձեզ ու երեխանա։ Մի քան ամիս տարած, նրանց ազատեցի, իրեք գրեցի բանակի, չտովեցի տարել։ Ինձ հիվանդ գրելաս Նախ ուզում եմ հասկանալ, դու գիտեիք, որ դուք որդը գրված երեխա եք։ Իմ հայրս չի, հա, խորթ է ինքը ինձ։ Իսկ մայրը։ Իմն է։ Որտեղից ձեզ այդ ինֆորմացիան։ Մայրս ասել է, որ իմ մայրն է։ Այսինքն ձեր մայրիկը կյանքը կապել է այլ տղամարդու հետ, որը Վարդանն է, ձեր խորթ հայրը։ Իսկ սկզբան է, պարոն Մուրադյան, իրանք այն ժամանակահատվածում, որ ես ծնված եմ եղել արդեն, իրանց ծանոթացրել են, դե այն ժամանակահատվածում կար չէ այդ բաները, որ ծանոթացնում էին, իրար հարևան էին ելնում, ասում էին լավ մարդ է, այդպես ծանոթացրել են իր հետ ու… Իսկ ով է ձեր կենսաբանական հայրը? Կենսաբանական հայրը չգիտեմ։ Մայրիկը չի պատմել Վահե։ Հորս մասին։ Այո, կենսաբանական հոր մասին։ Մայրիկին հարցեր տվել եք։ Ընդհանուր ասել եմ, որ բժիշկ է եղել, ժամանակին մահացել է ինքը։ Հա, մահացել է։ Մահացել է, հա։ Գիտեք, հիմա ձեր գերագույն նպատակը, Վահե ջան, ես ձեզ ուզում եմ ասել, ոնց որ կասեի իմ տղային։ Ձեր գերագույն նպատակը նա է, դուք Փառք Աստծո ունեք աշխատանք, ունեք առաջ նայենք, էլի, էլ հետ չնայենք։ Դուք ունեք աշխատանք, դուք կարող եք ոչ միայն քոլեջներում, այլ նաև, եթե ոչ Հերացի բժշկական համալսարանում, այլ մյուս համալսարաններում դաս տալ, ինչու չէ նաև ոչ պետական բժշկական համալսարանում, նույն անատոմիայի դասավան շատ ժամեր վերցնեք, աշխատեք։ Եվ ես հետաքրքրվել եմ, չկա։ Ես ձեզ կօգնեմ ավելյալ աշխատանք գտնելու համար, բայց դուք ձեր մորը պետք է կարողանաք խնամել եւ իր հոգեվիճակը չէ՞ կարգավորի։ Դուք կարգավորեք, դուք բաց թողեք։ Պաշտպան է ուղակի այս պահին Վահեն, եւ ես կարծում եմ ունի շատ հոգատարության, ուժի, պաշտպանվածության զգացման կարիք, եւ տեսեք ոչ ոք չունի փաստացի այս տղաների շրջապատում։ Ես չեմ կարողանում իրան միայնակ թողնել։ Տղամարդկային վայրակիներին Ես չեմ հիշում այսպիսի դեպք, որ այսքան ագրեսիայով, եթե չասեմ զզվանքով, բոլորը տրամադրված լինեին հաղորդման հյուրի վեր մասին։ Այդ թվում ձեր արյունակից բարեկամները, աշխատանքային ընկերները, բոլորը խուսափում են ձեր մասին կարծիք հայտնելուց։ Եվ դա անում են ցուցադրական եւ քամահրական տոնով։ Սա ամեն դեպքում կուզեմ բոլորը իմանալ։ Իմանաք, ինչու մեզ համար դա դեռ հարց է, որին պատասխան չգտանք։ Ես հուսով եմ, որ կգտնվեն մարդիկ, ովքեր կարձագանքի են այսօրվա թողարկմանը եւ իհարկե հնարավորություն կտան Վահեին խնամելու իր մայրիկին։ Միևնույն ժամանակ չմոռանանք ծերերի առողջության եւ խնամքի մասին, որը այս թեմայի հետ ուղիղ համեմատական է։ Այսօր այսքան առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։